Բարև ձեզ, ես Նարինե Խաչատրյանն եմ, մասնագիտությամբ ֆիզիկական կուլտուրայի ուսուցչուհի, մանկավարժության մագիստրոս, մենթոր։ Այժմ կօգնեմ ձեզ ծանոթանալ ֆիզիկական կուլտուրա ուսումնական առարկայի ծրագրին։ Ծրագիրը կրթության պետական կառավարման լիազորված մարմնի կողմից հաստատված նորմատիվ փաստաթուղթ է, որը ներառում է ուսումնական առարկայի հայեցակարգ, թեմաներ, նպատակ, վերջնարդյունքներ, բովանդակություն, գործնական աշխատանք, ընդհանուր գաղափարներ, միջառարկայական կապեր, կապը հանրակրթության չափորոշիչների հետ, առաջարկվող օգտակար գրականության ցանկ, հանրակրթական դպրոցների մարզադահլիճների և ուսումնամարզական կահավորանքի օրինակելի անվանացանկ։ Ուսուցման նպատակն է առողջ, համակողմանի զարգացած, աշխատանքային գործունեությանը պատրաստ, սեփական ուժերի հանդեպ վստահ, առողջ և անվտանգ կենսակերպ դրսևորող, արտակարգ իրավիճակներում կողմնորոշվող ու նախաձեռնող քաղաքացի ձևավորելը։ Հանրակրթական դպրոցում սովորողների ֆիզիկական դաստիարակության կարևորությունը պայմանավորված է նրա առողջարարական, կրթական և դաստիարակչական նշանակությամբ, քանի որ այն նպաստում է սովորողների առողջության ամրապնդմանը և բարելավմանը, կեցվածքի ձևավորմանը, օրգանիզմի կոպման ու առողջ ապրելակերպը կենցաղում ներդնելուն։ Նպաստելու է սովորողների շարժողական ընդունակությունների մշակմանը, որոնք լայն կիրառում են գտնում մարդու ամենօրյա գործնական կյանքում։ Կնպաստի անձի մտավոր և ֆիզիկական աշխատունակության բարձրացմանը։ Պայմանավորված է նաև նրա գործնական, կիրառական նշանակությամբ։ Գործընթացում սովորողները ձեռք կբերեն կարողություններ և հմտություններ, որոնք կնպաստեն հետագա աշխատանքային գործունեությանը նախապատրաստված, սոցիալապես ակտիվ, արտակարգ իրավիճակներում կողմնորոշվող և հայրենիքի պաշտպանությանը պատրաստ քաղաքացի ձևավորելուն։ Գործընթացում սովորողները ձեռք կբերեն գիտելիքներ ֆիզիկական կուլտուրայի և սպորտի նշանակության, առողջ ապրելակերպի կանոնների, օլիմպիական խաղերի, առաջին օգնություն ցուցաբերելու կանոնների, ինչպես նաև համագործակցելու, կազմակերպելու և նախաձեռնելու հատկություններ։ Ֆիզիկական կուլտուրայի դասերի կարևորությունը հաշվի առնելով տեղեկատվական ժամանակակից միջոցների, համակարգիչ, հեռուստացույց և այլն, լայն տարածման պայմաններում դպրոցական երեխաների սակավաշարժությունը, բակային խաղերի նրանց ներգրավվածության ցածր աստիճանը, ինչպես նաև այդ տարիքի երեխաների սպորտով զբաղվելու հանդեպ հետաքրքրվածության ցածր մակարդակը, ենթադրվում է, որ հատկապես միջին և ավագ դպրոցականների շարժողական ակտիվության պակասի լրացման անհրաժեշտություն կա, իսկ այդ բացը պետք է լրացվի առավելապես դպրոցի ֆիզիկական կուլտուրայի դասերի միջոցով։ Սակայն դպրոցահասակ երեխաների շրջանում արձանագրված վատթարացող շարժողական պատրաստականության արդյունքների հիմնական պատճառը հավանաբար կապված է այդ դասերի բովանդակային ու կազմակերպական կողմերի հետ։ Ուստի այս ամենը մատնանշում է միջին և ավագ դպրոցական տարիքի երեխաների ֆիզիկական դաստիարակության գործընթացը կազմակերպել նոր, առավել արդյունավետ, գիտականորեն հիմնավորված տեխնոլոգիաներով, մեթոդիկայով, որն էլ ավելի հետաքրքիր կդարձնի դասի բովանդակությունը։ Ֆիզիկական դաստիարակության ծրագիր, դասագրքեր, մեթոդական ձեռնարկ, ուղեցույցների ստեղծում։ Անհրաժեշտ է առաջնորդվել հետևյալ սկզբունքներով։ Ֆիզիկական կուլտուրա առարկայի ծրագրով առաջարկվող նյութը պետք է համապատասխանի սովորողների անհատական առանձնահատկություններին, լինի հետաքրքիր ու իրատեսական։ Իսկ վարժությունների ընտրությունը պետք է կատարել այնպես, որ դրանք նպաստեն սովորողների վազելու, ցատկելու, նետելու կարողության ամրապնդմանը, արագաշարժության, տարածության մեջ կողմնորոշման և կոորդինացիոն ընդունակությունների մշակմանն ու կատարելագործմանը։ ՏՀՏ-ի կիրառումը ֆիզիկական կուլտուրայի նյութերը յուրացնելու համար անհրաժեշտ ուշադրություն պետք է դարձնել ժամանակակից տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաների ներդրմանը, ֆիզիկական դաստիարակության ուսուցանվող նյութի ավելի մատչելի, գրավիչ դարձնելու և յուրացման գործընթացն արագացնելու նպատակով։ Որպես օրինակ տեղադրված է տեսահոլովակը, որի դիտումը կօգնի աշակերտներին յուրացնել հանձնարարված վարժությունները և զարգացնել կատարման տեխնիկան։ ՏՀՏ-ի կիրառումը նախասիրությունները իրականություն դարձնելու համար կարող է նաև նորագույն տեխնոլոգիաները նպաստեն և ծանոթացնեն սպորտային ձևերին, որը կօգնի նրանց իրականություն դարձնել սեփական նախասիրությունները։ Սովորողների հետաքրքրությունները
Ֆիզիկական դաստիարակության գործընթացում սովորողների հետաքրքրությունները հաշվի առնելու մեթոդոլոգիական հիմքերն են մարզական ուղղվածության սպորտայնացված ֆիզիկական դաստիարակության կազմակերպման ձևերը, որոնք ապահովում են յուրաքանչյուր դպրոցականի համար մարզական կուլտուրայի յուրացումը համապատասխան երեխայի հնարավորությունների, կարողությունների և անձնային կողմնորոշման։ Սպորտայնացված ֆիզիկական դաստիարակության շրջանակում պարտադիր է մարզական տեխնոլոգիաների և առողջարարական մարզումների կազմակերպումը, դպրոցական ֆիզիկական կուլտուրայի դասերի սպորտայնացված գործընթացում տեղի է ունենում սովորողների խմբավորումն ուսումնամարզական խմբերում, միևնույն հետաքրքրություններով, պահանջմունքներով, հավակնություններով, ֆիզիկական պատրաստակամությամբ, տիպաբանական առանձնահատկություններով և կենսաբանական հասունության աստիճանով։ Դպրոցահասակ երեխաներին, այդ թվում ուսումնամարզական պարապմունքներում ընդգրկելու համար արդյունավետ նախադրյալներ է ստեղծում, ինչը մեծ հնարավորություններ է ընձեռում մարզական կողմնորոշման և ընտրության համար։ Ակադեմիական նպատակ։ Ցանկալի է, որպեսզի ուսուցիչը ֆիզիկական դաստիարակության գործընթացում մշտապես հաշվի առնի դպրոցականների մարզական նախընտրությունները, չսահմանափակվելով սույն ծրագրում նշված մարզաձևերով։ Այդ դեպքում ուսուցիչը հնարավորություն ունի մարզման ձևն ու ժամաբաշխումն իրականացնել ըստ անհրաժեշտության, ապահովելով վերջնարդյունքները։ Ինչպես երևում է ներկայացված գծապատկերից, տվյալ մոտեցումն ունի ներգործության բազմաթիվ դրական կողմեր և թույլ է տալիս մանկավարժական գործընթացում յուրաքանչյուր սովորողին տարբեր մարզաձևերի և ֆիզկուլտուրային առողջարարական խմբային պարապմունքների միջոցով հնարավորինս բացահայտել սեփական ընդունակությունները, ձևավորել հասարակական կյանքում անհրաժեշտ բազմաթիվ հատկություններ, բավարարել ֆիզկուլտուրային և մարզական հետաքրքրություններն ու պահանջները, ինչպես նաև իրենց առողջական վիճակը։ Ուսումնական գործունեության տեսակները։ Ֆիզիկական դաստիարակության վերաբերյալ տեսական գիտելիքների հաղորդում, զրույցի և պատմելու միջոցով ուսումնական նյութի բացատրում, ցուցումներ, հրահանգներ։ Վարժությունների ցուցադրում, պաստառների, ֆիլմերի ցուցադրում, գործնական պարապմունքներ, խմբային, ճակատային, անհատական, հոսքային, հերթափոխային և շրջանաձև մեթոդներով։ Ինքնուրույն և համագործակցային աշխատանքների կատարում, նոր տեխնոլոգիաների համակարգչային ծրագրերի օգտագործում։ Մարզումային պարտադիր խմբակներ, որոնց ընտրությունը կատարում է սովորողը, որոնցից կարող են ազատվել մարզական խմբակներ հաճախող երեխաները։ Ուսումնառության ակնկալվող վերջնարդյունքները։ Աշակերտի գիտելիքների, կարողությունների ու հմտությունների ծավալի և արժեքային համակարգի նկարագրությունները ըստ կրթական աստիճանների՝ տարրական, հիմնական, ավագ, ընդ որում գիտելիքներին, կարողություններին և հմտություններին վերաբերող պահանջները ներկայացված են 3 մակարդակով պատրաստվածությանը՝ նվազագույն, միջին, բարձր։ Տարրական, միջին, ավագ դպրոց։ Այս սահիկաշարը ձեզ կօգնի հասկանալ, թե ինչպես հասնել բացառիկ կարողությունների։ Վերջնարդյունքներ։ Տարրական դպրոց։ Վերաբերմունքը և արժեքները։ Սեփական անձի գնահատում, առողջության արժևորում և վստահություն իր ուժերի նկատմամբ, սեփական մարմնի խնամքին և առողջությանը հետևելու կարողության արժևորում, ֆիզիկական վարժություններով զբաղվելու նշանակության կարևորում։ Միջին դպրոց։ Վերաբերմունքը և արժեքները։ Ֆիզիկական կուլտուրայով և սպորտով զբաղվելու անհրաժեշտության, առողջության պահպանման և ներդաշնակ զարգացման կարևորում, սեփական առողջական վիճակին, ֆիզիկական զարգացմանը և ֆիզիկական պատրաստվածության հանդեպ հետևողականություն, օլիմպիզմի և օլիմպիական շարժման հումանիստական համամարտկային գաղափարների կարևորում, բարոյակամային հատկանիշներ, փոխօգնության պատրաստակամություն և հայրենասիրություն, հանդուրժողականություն, հարգանք ուրիշի նկատմամբ և օգնության հասնելու պատրաստակամություն։ Ավագ դպրոց։ Վերաբերմունքը և արժեքները։ Ֆիզիկական կուլտուրայով և սպորտով զբաղվելու մշտական պահանջ, առողջության պահպանման և ներդաշնակ զարգացման օգտագործում, սեփական առողջական վիճակի, ֆիզիկական զարգացման և ֆիզիկական պատրաստակամության մակարդակի պահպանում, օլիմպիզմի և օլիմպիական շարժման հումանիստական համամարտկային գաղափարախոսության արժեքների ըմբռնում և իրագործում, բարոյակամային հատկանիշներ, փոխօգնության պատրաստակամություն և հայրենասիրություն, հանդուրժողականություն, հարգանք ուրիշի նկատմամբ և օգնության հասնելու պատրաստակամություն։ Առարկայի ուսումնառության ակնկալվող և չափելի վերջնարդյունքներ։
Նկարագրում են այն գիտելիքները, հմտությունները, վերաբերմունքը և արժեքները, որ ձևավորվում է սովորողի մոտ առարկայի ծրագրի յուրացման արդյունքում։ Ուսումնական գործընթացի ուսումնամեթոդական և նյութատեխնիկական աջակցություն։ Ծրագրի վերջում տրված է ֆիզիկական կուլտուրա առարկայի դասերի և արտադասարանական աշխատանքների կազմակերպման համար տիպային մարզադահլիճի և մարզահրապարակի, ինչպես նաև անհրաժեշտ մարզական գույքի ցանկը։ Ուսուցչին տեսական և մեթոդական օգնության նպատակով տրված է նաև անհրաժեշտ գրականության ցանկը, որտեղ նշված են առարկայական ծրագրի ուսումնադաստիարակչական գործընթացը հնարավորինս ավելի արդյունավետ կազմակերպելու համար անհրաժեշտ ձեռնարկներ և այլ օժանդակ մասնագիտական գրականություն։ Ուսումնական գործընթացի ուսումնամեթոդական և նյութատեխնիկական աջակցության նկարագրությունը ներառում է առարկայի դասավանդման համար պահանջվող նյութատեխնիկական և մեթոդական հիմքի նկարագրությունը։ Թեմաները և դրանց բովանդակությունը ըստ բաժինների։ Ֆիզիկական դաստիարակության և սպորտի տեսություն, մանրամարզական վարժություններ, ատլետիկական վարժություններ, շարժախաղեր, մարզախաղեր, ընտրովի ուսումնական նյութ։ Առարկայական ծրագրում թեմաները ձևավորվում են ըստ առարկայական հիմնարար գաղափարների դասակարգման։ Թեմայի բովանդակությունը ձևավորվում է թեմայի ուսուցման արդյունքում ակնկալվող վերջնարդյունքների հիման վրա։ Թեմաների ուսումնառության ակնկալվող և չափելի վերջնարդյունքներ։ Մանրամասն նկարագրված են ծրագրում յուրաքանչյուր թեմայի նպատակներին, բովանդակությանը և խաչվող հասկացություններին համապատասխան։ Թեմայի ուսումնառության ակնկալվող և չափելի վերջնարդյունքները նկարագրվում են այն գիտելիքները, հմտությունները, վերաբերմունքը և արժեքները, որ ձևավորվում են սովորողի մոտ թեմայի յուրացման արդյունքում։ Ժամաքանակի բաշխումն ըստ դասարանների։ Առարկայի ծրագրում տրվում է առարկայի ուսուցման համար երաշխավորվող ժամաքանակի միջակայքը կամ մոտավոր ժամաքանակը։ Առաջին դասարան 60 ժամ, երկրորդ դասարան 64 ժամ, երրորդից 12-րդ դասարաններ 68 ժամ։ Ընդհանրական նոր ձևաչափով ծրագրի կառուցվածքը թույլ է տալիս, որ բաղադրիչի հաշվին ավելացնել արտադասարանական սպորտայնացված ժամ։ Ուսումնառության ակնկալվող վերջնարդյունքների գնահատումը։ Ֆիզիկական կուլտուրա ուսումնական առարկան ամփոփվում է ստուգարքով, որը ենթադրում է ֆիզիկական վարժություններով համալիրների նորմատիվների հանձնում։ Գնահատման հիմնական սկզբունքներն են՝ արդարություն, հուսալիություն, անկողմնակալություն, հավաստիություն, հիմնավորվածություն, մատչելիություն, թափանցիկություն։ Շնորհակալություն։ Այսքանով